Իհարկե խաղաղությունը դա միայն Հայաստանի ցանկությունը չէ, որքան էլ որ Հայաստանում շատերը փորձում են ներկայացնել, որ Նիկոլ Փաշինյանը կամ ներկայիս կառավարությունը ամեն գնով գնում է խաղաղության, ոչ, այդ խաղաղությունը պետք է նաև ձեռք բերվի երկկողմանի, եւ այդ խաղաղությունը եթե պետք չլիներ Ադրբեջանին, ապա ես համոզված եմ, մենք չէինք լինի հիմա այն իրավիճակում, ինչ իրավիճակում կամ այն հանգրվանում, այս պահին ինչում կանք եւ այն ակնկալիքները, որ ունենք, եւ հետեւաբար այդ խաղաղությունը երկկողմանի երևույթ է, ու դա պետք է նաև Ադրբեջանին։ Մրցանակի վերցնելը նաև բարոյական, նախ եւ առաջ բարոյական առումով պարտավորեցնող է, քանի որ սրանք, եթե դուք նկատեցիք, նաև արաբական աշխարհի ինչպիսի, արաբական աշխարհի եւ մահմեդական աշխարհի ինչպիսի հեղինակավոր մարդիկ էին այնտեղ ներկա, եւ սա նաև, այսինքն, սա նաև այդ մարդկանց կողմից, նաև այդ մարդկանց ներկայությամբ հանձնված մրցանակ է, որը, այո, բարոյական, առնվազն բարոյական առումով պարտավորեցնող է։